Ամեն տարի Միացյալ Նահանգների Կոնգրեսում տեղ է գտնում Հայոց ցեղասպանության հիշատակի միջոցառում, որի կազմակերպման գործում մեծ է Միացյալ Նահանգների հայկական կազմակերպությունների, մասնավորապես Վաշինգտոնի հայդատի գրասենյակի դերը։ Միջոցառմանը ներկա էին հայ համայնքի անդամներ, ինչպես նաև Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Թաթուլ Մարգարյանն ու Ղարաբաղի Վաշինգտոնյան ներկայացուցչության անդամներ, ինչպես նաև անցյալում Միացյալ Նահանգների հայաստանյան դեսպան Ջոն Էվանսը։ Ելույթ ունեցող մի շարք կոնգրեսականներ կրկին անգամ անդրադարձան Հայոց ցեղասպանության, Միացյալ Նահանգների և միջազգային համայնքի կողմից ընդունման անհրաժեշտության փաստին։ Կոնգրեսական Ադամ Շիֆը խոսեց կոնգրեսում թուրք ժողովրդին ուղած իր բաց նամակի մասին, որտեղ նա դիմել էր Թուրքիայի երիտասարդ սերնդին, սկսել Հայոց ցեղասպանության մասին ազգային քննարկում։ Նա կոչ արեց Թուրքիայի երիտասարդ սերնդին իրենց նախնիների մեղսակիցը չդառնալ և փորձել հասկանալ սեփական անցյալը և դասեր քաղալ դրանից։ Ռոբերտ Մենենդեսը իր խոսքում նշեց, որ լինելով Միացյալ Նահանգների Սենատի արտաքին կապերի կոմիտեի նախագահ, Մարկ Քրքի հետ քննարկման է դրել Հայոց ցեղասպանության բանաձևը։ Ըստ բանաձևի, որը ի դեպ ընդունվեց Միացյալ Նահանգների արտաքին կապերի կոմիտեում ապրիլի 10-ին, 12-5-ի հարաբերությամբ պահանջում է Հայոց ցեղասպանության փաստի ընդունում, ինչպես նաև Միացյալ Նահանգների կողմից Թուրքիայի հետ բանակցության նոր փուլի սկսում հայկական ցեղասպանության ընդունման պահանջով։ Արտահայտելով այս պահանջը նաև Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության հստակ կողմնորոշումներով, նա նշեց, որ Հայոց ցեղասպանությունից 99 տարի անց սա մեծ պահանջ չէ, այլ ընդամենը բարոյական պարտավորություն։ And you cannot call it anything else but that. Շատ կոնգրեսականներ խոսեցին կեսաբում տեղի ունեցող իրադարձությունների մասին, կոչ անելով ամերիկյան կառավարությանը լուրջ քայլերի դիմել։ Հանդես եկավ նաև Ջեքի Սպիրը, ով Միացյալ Նահանգների կոնգրեսում հայկական ծագում ունեցող երկու ներկայացուցիչներից մեկն է, ով գալիս է ցեղասպանություն վերապրածի ընտանիքից։ Իր խոսքում նա պատմեց իր ընտանիքի պատմությունը, իր մոր Թաքուհի Քեշիջանի պատմությունը, ով 6 երեխաների մայր էր և ով կարողացել էր անցյալում թողնել ցեղասպանության դառը հուշերը։ Նա կոչ արեց ամերիկա հայ համայնքին ավելին անել, քանզի սա իրենց նախնիների առջև ներկա սերնդի պարտքն է։ Միջոցառման պատվավոր հյուրն էր թուրքիայից մարդու իրավունքների ակտիվիստ Ռաջիփ Զարաքոլուն։ Բարևսիս, ladies and gentlemen, and respectful religious leaders, I'm proud to be with you here. Ես եկել եմ այստեղ հայտնելու իմ աջակցությունը որպես Թուրքիայում մարդու իրավունքների համար պայքարող մարդ։ Իմ աջակցությունը հայտնելու աշխարհասփյուռ հայ ժողովրդին, ովքեր բնակվում են աշխարհի տարբեր երկրներում, սակայն նրանցից շատերը անցյալում բնակվել են մեր երկրում, եղել են Թուրքիայի քաղաքացիներ։ Այնինչ կատարվել է Թուրքիայում հայ ժողովրդի հանդեպ, մեր երկրի մեծ մեղքն է, որը մենք կրում ենք մինչ օրս։ Ես դրա համար ամոթի մեծ զգացողություն ունեմ։ Նա նշեց, որ Հայոց ցեղասպանությունը չընդունելով Միացյալ Նահանգները դառնում է այս մեղքի մեղսակիցը։ Նա խոսեց Թուրքիայում մարդու իրավունքների խնդիրների մասին և իր մեծ դժվարությունների և ազատազրկման մասին իր երկրում իր վարած հումանիստական գործունեության համար։ Միջոցառմանը հանդես եկավ նաև Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպանը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։